Ողջույն, հարգելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ որոշել է տուգանքի մատերիալ դարձնել քաղաքացիներին։ Ինչպես հայտնի է, իրենք թանկացրել էին տրանսպորտի գինը, ուզում էին մինչև 300 թանկացնել, հետո ճնշումների արդյունքում իջեցրեցին 150 դրամ, բայց դա նույնպես անընդունելի էր մեր քաղաքացիների և Մայր Հայաստանի համար, և մենք պայքարել ենք այդ ամենի դեմ։ Ինչ գործիքներ էինք ընտրել մենք պայքարի ընթացքում։ Առաջինը ներկայացրել էինք այլընտրանքային նախագիծ, որով տրանսպորտի գինը չպետք է լիներ ավել քան 100 դրամ, իսկ եթե մարդիկ 4 և ավելի անգամ էին օգտվում տրանսպորտից, ապա գինը կլիներ 100 դրամից էլ էժան։ Մենք ունենք հիմնավորումներ, որ տրանսպորտի սակագինը չի կարող ավել լինել քան 100 դրամը և ինքնարժեքը տատանվում է 65 դրամի սահմաններում և կարելի է այդ լրացուցիչ միջոցներով թարմացնել պարկը և ապահովել քաղաքացիների համար արժանապատիվ տրանսպորտ։ Մեր նախագիծը սկզբնական փուլում իրենք ավագանիում մերժեցին և մենք գնացինք քաղաքացիներից ստորագրություն վերցնելու և արդեն այդ չթանկացման նախագիծը քաղաքացիների անունից ներկայացնելու ճանապարհով հավաքեցինք 17,000 ստորագրություն և հարցը մտավ ավագանու նիստերի օրակարգ։ Ավագանու նիստից քաղաքացիական պայմանագիրը և նրան կցված քույր կառույցը հանրապետությունը ճողոպրեցին, իրենք խուսափեցին փաստարկված բանավեճից, իսկ մենք փաստարկներով, հենց իրենց իսկ ներկայացրած թվերով կարող էինք ցույց տալ, որ տրանսպորտի գինը չի կարող լինել 150 դրամ և չի կարելի գերշահույթներ ստանալ այդ ոլորտից։ Իրենք փախան, չքննարկեցին, և մենք այդ ստորագրահավաքի ժամանակ էլ, որի տակ կար 17,000 քաղաքացու ստորագրությունը, քաղաքացիներին տեղեկացնում ենք, որ մեր հաջորդ քայլը լինելու է հետևյալը. եթե քաղաքային իշխանությունը մերժի այդ նախագծի ընդունումը, մենք գնալու ենք օրենքով սահմանված արդեն 11%-ի ստորագրության հավաքման ճանապարհով և հարցը դնելու ենք հանրաքվեի։ Այս ընթացքում մենք նաև կոչ ենք արել քաղաքացիներին բոյկոտել և որքան էլ իշխանությունները և նրանց կցված շրջանակները թմբկահարում էին, որ բոյկոտը չի կայացել, որ չի ստացվել, դա այդպես չէր, թվերը հուշում էին հենց այն մասին, որ 50-60% բոյկոտ կա, և նաև հուշում էր այդ նյարդային ջղաձգումները իշխանությունների, որ բոյկոտը կայացել է, և իրենք հիմա չակերտավոր օրենքով են ուզում պայքարել բոյկոտի դեմ և չակերտավոր օրենքով, ինչու եմ չակերտավոր ասում, որովհետև դա իրավունքի սահմանափակում է, ահա այդ չակերտավոր օրենքով ուզում են արգելափակել, կասեցնել հետագա հանրաքվեի գործընթացը կապված քաղաքային տրանսպորտի գնի հետ։ Նիկոլ Փաշինյանը, Տիգրան Ավինյանը և մյուսները, ովքեր որ ուսապարկ են որակվել իրենց իսկ կողմից, ուրեմն շուտով մի օրենքի նախագիծ են քննարկելու Ազգային ժողովում, որը կոչվում է Վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենք։ Եվ ահա այդ փոփոխություններում իրենք նախ բոյկոտի դեմ բերել են 15,000 դրամի տուգանք, այսինքն նրանք, ովքեր չեն վճարում տրանսպորտի դեմ, տուգանվելու են ըստ իրենց, սա այն դեպքում, երբ որ ասում են բոյկոտը չի կայացել, բոլորը վճարում են, բայց այդ դեպքում ինչի եք բերել այս օրենքը, այլ ճիշտ նախագիծը, և երկրորդը, իրենք օրենքով ուղևորափոխադրման վարձը սահմանել են որպես տեղական վճար։ Ինչու են որպես տեղական վճար սահմանել, որովհետև օրենսդրությունը հանրաքվեների հետ կապված արգելում է տեղական վճարների մասով տեղական և համապետական հանրաքվեներ անցկացնել, իսկ սա նշանակում է, որ այն պրոցեդուրաները, որը մենք նախատեսել ենք, իշխանությունը այսպես կոչված օրենքով ուզում է կանխել։ Այսինքն վախենում են, որ բնականաբար քաղաքացիները մերժելու են իրենց և կողմ են արտահայտվելու Մայր Հայաստանի նախագծին և իրականացվելիք քայլերին, և ահա օրենքով իրենք արգելում են, որպեսզի հանրաքվե տեղի ունենա։ Սա մանր ժուլիկություն և չակերտավոր օրենսդրական աճպարարություն է, բայց սա նաև այն շերտերի համար պետք է հնարավորություն ստեղծի ճանաչել այս իշխանությանը, և այն մարդիկ, ովքեր գտնում են, որ լոկալ խնդիրները կարելի է լոկալ ձևերով լուծել և համապետական նշանակության քաղաքական հարցեր չբարձրացնել, հիմա արդեն կարող են համոզվել, որ քանի դեռ համապետական ու տեղական մակարդակով իշխանափոխություն չի եղել, սրանք շարունակելու են թալանի ու տուգանքի մատերիալ դարձնել քաղաքացիներին, ինչպես որ դա արեցին, օրինակ, կարմիր կետագծերի հետ կապված, երբ որ թանկացրեցին ավտոկայանատեղիների վճարները ավելի քան 13 անգամ։ Ինչպես գիտեք, Մայր Հայաստանը բողոքարկել էր դա դատարանում, և մենք առաջին ատյանում շահել էինք դատը, հետո գնացել էր վերաքննիչ, վերաքննիչը մերժել է քաղաքապետարանի, քաղաքային իշխանության հայցը, դա ձևակերպելով որպես ոչ պատշաճ հայց, եւ հարցը հիմա վճռաբեկ դատարանի դաշտում է գտնվում, եւ եթե այնտեղ էլ ուժի մեջ թողնեն վերաքննիչի որոշումը արդեն տվյալ դեպքում, կարող ենք ասել, որ այն ապօրինությունը եւ անօրինականությունը, որ իրականացվել էր կարմիր կետագծերի թանկացման հետ կապված, դատարանի կողմից վերջնականապես դա կճանաչվի եւ արդեն հետագա գործողությունների մասին մենք վարորդներին կասենք, թե ինչ է պետք անել նրանք, ովքեր որ թանկ վճար էին տվել։ Դա 24 թվականի հետ կապված է, իսկ 25 թվականի հետ կապված մենք նոր հայց ունենք եւ բնականաբար սրանք զուգահեռ պրոցեսներ են, այդ մասին էլ մենք ձեզ կտեղեկացնենք։ Ես նաեւ տրանսպորտի հետ կապված այս խայտառակ նախագծի մասով կոչ եմ անում Ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներին բարձրաձայնել այս մասին, այսպես ասած, կռիվ տալ, հասկանալի է, որ ուսապարկերը քանակով շատ են եւ ամենայն հավանականությամբ այս օրենքը կանցնի, բայց ամեն դեպքում քաղաքացիներին տեղեկացնել, իրազեկել է պետք, որպեսզի իրենք էլ համոզվեն, որ սրանք ամեն ինչից ուզում են թալանի ու տուգանքի մատերիալ սարքել եւ հարկերը բարձրացնել եւ վճարները բարձրացնել եւ ուղևորավարձը բարձրացնել, եւ բնական է, որ էլ ավելի լայն շերտեր հանրության պետք է գան այն համոզման, որ մինչեւ այս իշխանություններին չհեռացնենք, ոչ միայն անվտանգային ու քաղաքական այլ հարցերը չեն լուծվի, այլ նաեւ իրենց կյանքը ավելի կծանրանա, կթանկանա եւ իրենք ստիպված կլինեն ավելի մեծ ֆինանսական բեռի տակ ընկնել։ Հետագա գործողությունների հետ կապված մենք լրացուցիչ կտեղեկացնենք, հարգելի քաղաքացիներ, թե ինչ է պետք անել։ Այս պահին ուղղակի ձեզ հրատապ կարգով ուզեցա տեղեկացնել, որ սրանք, վախենալով Մայր Հայաստանի նախաձեռնությունից, օրենսդրորեն են պայքարում բոյկոտի դեմ եւ օրենսդրորեն են ուզում պայքարել հնարավոր հանրաքվեի դեմ, որը մենք մեր հերթական քայլն էինք որպես դիտարկում։ Վախենում են, թող այդպես վախեցած են մնան, մեր հետագա գործողությունները արդեն մենք ձեզ այդ գործողությունների մասին կտեղեկացնենք։ Առայժմ այսքանը, շնորհակալություն։